մենք այո ունենք այլևս 10 հաստատված միջոցառումներ, որոնցից 6-ը արդեն ուժի մեջ են, կավելացնելի արժեք ուժի մեջ են, ըստ այդմ մենք ցանկություն ունենք ներկայացնել մասնավորապես այդ 6 միջոցառման ընթացքը, թե ինչ ենք զգացել կամ ինչ թվեր ունենք այսօրվա 3 երեկոյանի դրությամբ և պատասխանել հարցերին, որոնք կվերաբերվեն միջոցառումներին ընդհանրապես և մասնավորապես այն միջոցառումներին, որոնք արդեն իսկ ընթացքի մեջ են։ Երեկվա դրությամբ մենք ամփոփեցինք արդեն ուժի մեջ իմպլեմենտացված միջոցառումների ընթացքը, արդյունքում հասկանալի դարձավ, որ միջոցառումներով հասանելի գումարների ընդհանուր չափը 3 վադրությամբ կազմել էր 3 միլիարդ 670 միլիոն դրամ, և մենք համարում ենք, որ սա վատ արդյունք չէ, ըստ էության սա 2 օրվա արդյունք է։ Ինչպես գիտեք, այսօր ևս 1 միջոցառում հաստատվեց, որը վերաբերվում է ըստ էության միկրոբիզնեսին, այսինքն ձեռնարկատերերին, որոնք գրանցված չեն որպես անհատ ձեռնարկատեր կամ իրավաբանական անձ, այլ գործում են որպես անհատ, այդ մասով ես կարծում եմ իմպլեմենտացիոն գործընթաց շատ արագ կիրականացվի, որովհետև թիրախը հստակ է և շտեմարանները, որոնցով մենք պետք է աշխատենք, բավականին պարզ են։ Միևնույն ժամանակ ցանկանայի ասել, որ մենք ինտենսիվ մշակմամբ փուլում ենք շտեմարանների և ճշգրտման աշխատանքներ ենք իրականացնում 7, 8 և 9-րդ միջոցառումների մասով, որոնց հետ կապված ավելի մանրամասն տեղեկություններ կհաղորդի Տիկին Պատոյանը։ Ես վստահ եմ, որ 7-րդ միջոցառումների սկիզբը մենք այսօր կհայտարարենք վաղը, մնացած միջոցառումները, այսինքն 8-ը, 9-ը և 10-ը մենք ծրագրավորել ենք իմպլեմենտացիոն գործընթացը, այսինքն փաստացի իրականացման գործընթացը սկսել 2 շաբթի օրվանից։